Զինվոր ակամ բուժարանների եւ հիվանդանոցների առաջատար բժիշկները արդեն ընդունում են ակադեմիկոս Ավակյանի բուժման մեթոդները եւ միջոցները ամենածանր հիվանդությունների բուժման ժամանակ։ Հիվանդություններ, որոնք համարվում էին անբուժելի։ Մենք այսօր ունենք անբացատրելի հաճելի զգացումներ, քանի որ մեզ հետ է աստվածային մարդ, որը կարող է օգնել մարդկանց եւ բուժել անբուժելի համարվող հիվանդություններ։ Явлениями, которые мы еще не знаем.